2013 թվականի հոկտեմբերի 18-ից 20-ը Երևանի Մաթեմատիկական Մեքենաների Գիտահետազոտական Ինստիտուտի Երևան Expo ցուցահանդեսային համալիրում կայացավ ամենամյա Armprod Expo 2013 միջազգային մասնագիտացված ցուցահանդեսը, որի բացմանը ներկա էր Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը։ Յուրաքանչյուր տարի Armprod Expo ցուցահանդեսը մեկ հարկի տակ է համախմբում հայրենական սննդարդյունաբերության ոլորտի առաջատար կազմակերպություններին և սննդի խոշորագույն ընկերություններին։ Մեծ հեղինակություն վայելող և արդեն իսկ ձևավորված ավանդույթներով հայտնի ցուցահանդեսը այս տարի առաջին անգամ անցկացվեց Երևան Expo ցուցահանդեսային համալիրում, հարստացնելով այս մասնագիտացված ցուցահանդեսային կառույցի կարճ, սակայն բովանդակալից կենսագրության էջերը։ Արժևորելով մեր երկրում Երևան Expo ցուցահանդեսային համալիրի դերը, Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարն այս արդիվ հայտնեց իր տեսակետը։ Պայմանները շատ լավ են, ես երեք տեսել եմ, իհարկե այստեղ ես էլ ցուցահանդեսներ եմ եկել, շատ լավ պայմաններ կա։ Երևան Expo ցուցահանդեսային համալիրում ստեղծված են հրաշալի պայմաններ ու միջավայր, որտեղ ջերմ ու գործնական մթնոլորտում կարող են հանդիպել արտադրողն ու սպառողը և կնքել երկարամյա փոխշահավետ պայմանագրեր։ Նախ պետք է ասեմ, որ Երևան Expo-ի կառուցումը շատ կարևոր եմ համարում, ինչու, որովհետև մենք նման մասնագիտացված ցուցահարթակ, գրեթե որ այսպես լավ ներառնորոգված եւ պատրաստի եւ ֆորում անցկացնելու համար, հա, եւ ցուցանմուշներ ներկայացնելու համար մենք գրեթե չունենք, այսինքն տարբեր հարթակներ օգտագործում են, բայց դրանք այդքան պրոֆեսիոնալ սարքած չեն։ Դրա համար նման կառույցի արկայությունը մեզ հնարավորություն է տալիս ավելի հեշտ եւ հարմար, հա, կազմակերպել նման միջոցառումներ, ավելի հեշտացնում մեր աշխատանքը։ Շատ լավ է, ես շատ դպավորված եմ, նախ բավականին լավ կոմունիկացիաներ ունի, սկսած Բեռնադար վերելագից, վերջացրած իր լուսավոր սրահներով, և գուզեի, որ միշտ մարդիկ հասկանան, որ Երևան Expo-ն դա ցուցահանդեսի տեղ է։ Օրինակ, չէի համեմատի ոչ մարզահամերգային համալիրի հետ, ոչ համեմատեի կառավարության շենքի ցուցասրահի հետ, սա բոլորովին այլ խոսք է և շատ հարմար է ցուցահանդեսներ անելու համար։ Ագրոբիզնեսի զարգացման ուղված սննդի խոշորագույն Armprod Expo ցուցահանդեսը համարվում է տարվա գլխավոր իրադարձություններից մեկը, որին մասնակցում են սննդամթերքի և խմիչքների առաջատար արտադրողներ և մատակարարներ։ Երևան Expo ցուցահանդեսային համալիրի ընձեռած եզակի պայմանների շնորհիվ այս տարի ցուցահանդեսի մասնակից մարզերը կարողացան առավել մեծ ու ընդարձակ տաղավարներում ներկայացնել իրենց հնարավորությունները։ Ես Երևանից էստեղ ամտել եմ եւ շատ մեծ բավականություն եմ ստացել։ Երևան Expo ցուցահանդեսային համալիրում կայացած Armprod Expo ցուցահանդեսը կազմակերպություններին բացառիկ հնարավորություն ընձեռեց գործնական մթնոլորտում լիարժեք ցուցադրել հայրենական սննդարդյունաբերությունը, ստանալ ոլորտի վերաբերյալ անհրաժեշտ տեղեկություն, գտնել նոր գործընկերներ եւ օտարերկրաներ դրողներ։ Առաջին անգամ ենք այս շենքում կոնկրետ եւ շատ ինքնագեղեցիկ, շատ մեծ եւ ավելի հնարավորություն է տալիս ավելի լավ ներկայացնել ապրանքատեսակը։ Armprod Expo ցուցահանդեսի շրջանակում տեղի ունեցավ Հայաստանի խոշորագույն ագրոֆորումը, նվիրված գյուղատնտեսության և սննդարդյունաբերության զարգացման հարցերին։ Գյուղատնտեսության զարգացման գործում ունեցած ներդրումների համար ոլորտի առաջատարներին շնորվեցին շնորհակալագրեր։ Մեր երկրում ցուցահանդեսային ոլորտի զարգացման գործում ունեցած լուրջ ներդրման համար Երևանի Մաթեմատիկական Մեքենաների Գիտահետազոտական Ինստիտուտի և Երևան Expo ցուցահանդեսային համալիրի տնօրեն Արսեն Թարոյանը արժանացավ հատուկ շնորհակալագրի։ Մենք շատ ուրախ ենք, որ գյուղնախարարությունը եւ Logos Expo կենտրոնը ընտրեցին մեր հարթակը, որովհետեւ մենք մեծ նշանակություն ենք տալի այս ոլորտին եւ վստահ ենք, որ մյուս տարի ավելի մի քայլ առաջ գնալով կազմակերպի այս ցուցահանդեսը եւ ցուցահանդեսի մասնակից ընկերությունների քանակն էլ վստահ որ կավելանան, որովհետեւ մեր ունեցած հնարավորությունը թույլ են տալիս։ Նաեւ ուրախալիա, որ ժողովուրդը սովորում է արդեն Երևան Expo-ի տեղը։
Իսկապես ուրախալի է փաստել, որ այսօր Երևան Expo ցուցահանդեսային համալիրը մեկ հարկի տակ է համախմբել մեր երկրում կազմակերպվող գրեթե բոլոր տեղական և միջազգային ցուցահանդեսներն ու մեծամասշտաբ միջոցառումները, իսկ այցելուներն ու մասնակիցներն արդեն գիտեն բոլոր ցուցահանդեսների անփոփոխ հասցեն։